Էննա որ Գյումրի յոթ վերք եկեղեցում պատարագ էր մատուցում, Շիրակի թեմի առաջնորդը Միքայել Սրբազանը արտոնել էր, չէր արտոնել։ Տեղապահը, պաշտոնակատարը թեմի առաջնորդի արտոնել էր, չէր առաջնորդել, չէր արտոն, այսինքն կրկնում եմ, արտոնել էր նա, նա էլ չէր արտոնել։ Բա դուք ո՞նց եք դրա մատուցած պատարագին մասնակցում։ Բա չեք հարցնում, ասես դու ինչ իրավ հետներդ էիք, չէ, տարե։ Այն Արմավիրի թեմի առաջնորդն էլ էր, չէ, եկե հետն էլ բերել էր։ Որտեղ էր դրան բերել։ Ավտոյի բագաժնիկում էիք գցել տարե դրան։ Էնի բագաժնիկ չէր նստել, նա նորմալ իրա կայֆերով ապրող մարդա ստրիպտիզա գնում մեր պորտապարերով, բաներով, ասես կյանք տեսած մարդը, նա կյանքում բագաժնիկի մեջ կեն, նրան դեմը պետք է նստացրած ելնեիք տանելուց։ Բա որ տարել եք, նստացրել եք, դեմները տարել եք։ Բա չես հարցնում, ասես քահանա, դու թեմի առաջնորդի արտոնություն ունես, որ պատարագ ես մատուցում։ Դες եկեղեցիները սարքել եք ձեր համար արդեն բան, Նիկոլի չուլան։